Հայաստանում կարծես վերադառնում են հին ու ոչ բարի ժամանակները, երբ հաշվեհարդարների բազմազան միջոցներ կային։ Ամեն դեպքում այսպես են կարծում մայիսի լույս 6-ի առավոտյան Երևանի ավականու Մայր Հայաստան խմբակցության անդամ Գևորգ Ստեփանյանի գործընկերները։ Ավականու անդամն արթնացել է գիշերային պայթյունից, մոտավորապես ժամը 4-ի մոտակայքում։ Ընտանիքին պատկանող ավտոմեքենան այրվում էր։ Սա բնավ պատահականություն չէ, նախ կոտրել են մեքենայի ապակին, ապա բենզինով լիտարան նետել մեքենայի մեջ։ Ստեփանյանը ոչ թե կասկածում է, այլ վստահ է։ Սա քաղաքական հաշվեհարդար է։ Քաղաքական հայացքների, ընդդիմադիր հայացքների համար, որ այս քաղաքական ոչ լեգիտիմների ամբողջ այս կոռուպցիան բացահայտում ենք, չկարողացան ոչ մի պիտակ կպցնել, իրենց իրաց նախկիններ, լափածներ, կաշառակերներ ուրիշ ոչ մի բանով չեն կարողացել, որովհետև չեն կարելի դիմաց կանգնեն, հարց տան, որի պատասխանը չստանան։ Անցան այս կարմիր գծերը արդեն ահաբեկչություն։ Ավտոմեքենան պատկանում է Գևորգ Ստեփանյանին, բայց շահագործում է կինը երեխաների տեղափոխության հարցերը լուծելու համար։ Ստեփանյանը պատմել է, որ 2 ամիս առաջ էլ տելեգրամով օտարերկրյա համարից զանգ է ստացել, որ հեռու մնացեք, մի խառնվեք քաղաքականությանը։ 3 երեխա ունեմ անչափահաս, հիմա նրանք գտնվում են վախեցած վիճակում, որովհետև հենց իրենց պատահանի տակ այդ գմփուրն ու այդ բաժարը եղել, այս ամեն ինչի համար ես խոստանում եմ, հետաքրքիր պատասխան կստանան իրենք։ Թիմակիցներից Մանուկ Սուքիասյանը համոզված է մեքենան հրկիզելն ընդդիմադիր գործչին ահաբեկելու նպատակով է իրականացվել, քանի որ Ստեփանյանը որևէ մեկի հետ թշնամական հարաբերություններ չունի։ Ոչ մեկը կասկած չունենա, այս ամենը բնությանը ինչ տալիս է բազմապատիկը նույնի հետ է ստանում։ Այս ճղճիմության, այս էժանության, այս ստորության, այս լակոտության, այս գյադայության պատասխանը մեր հասարակությունը տալու է, քիչ են, չկարծեք, թե ձեր նմաններն են իշխանազրկվել։ Մայր Հայաստան խմբակցությունը հայտարարություն է տարածել, հատկապես ընդգծելով, որ հանցագործությունը հոգեբանական լուրջ սթրեսի է ենթարկել Ստեփանյանի երեխաներին, իսկ հետևանքները կարող էին ողբերգական լինել։ Տեղի ունեցածը Մայր Հայաստանը գնահատում է Գևորգ Ստեփանյանի հանրային, քաղաքական եւ իր կարգավիճակից բխող գործունեությամբ պայմանավորված հանցագործություն, քանզի անձնական տիրույթում Ստեփանյանը չունի թշնամիներ եւ որևէ կոնֆլիկտի մեջ չի գտնվում որևէ անձի հետ։ Ի լրումն այս ամենի Հայաստանի քննչական կոմիտեի մամուլի խոսնակ Կիմա Ավդալյանը տեղեկացրել է, որ մեքենան հրկիզելու դեպքով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Քրեական օրենսգրքի 264-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ եւ 6-րդ կետերով գույքը ոչնչացնելը կամ վնասելը։ Այս հոդվածով նախատեսվում է ազատազրկում 3-ից 6 տարի ժամկետով։ Նանե Հայրապետյան, Նոնա Գևորգյան, ABC Media։